Հեղափոխության ընթացքում մի առավոտ դժվարությամբ հաղթահարելով փակ փողոցների պատնեշները հասնում եմ Դավթաշեն, որտեղ Նիկոլ Փաշինյանը երթ էր անում։ Արագ հասնում եմ երթի սկիզբ եւ այդ պահին նկատում, որ երթի աջ եւ ձախ կողմերում գտնվող մարդիկ Վարորդները, խանութների այցելուները, անցորդները, փողոցի վաճառականները, բոլորը անշարժ կանգնած են։ Ու ժպտում են։ Ավելի ճիշտ չեն կարողանում թաքցնել ժպիտը։ Շատ թերահավատ ու շփոթված։ Մենք գիտենք, որ փողոցում միմյանց ժպտալը շատ ընդունված չէ մեզ մոտ։ Եվ այդ իմաստով բավականին տարօրինակ տեսարան էր շուրջս։ Ես հասկացա, որ ժպտալու պատճառը մենք ենք, մեր երթը։ Եվ մարդկանց մոտ նոր-նոր ծնվող հույսը։ Հենց այդ պահին էլ հասկացա, որ սիրո և համերաշխության հեղափոխությունը անդառնալի է, որ մենք անցել ենք հուսահատության պատի միջով։ Ինչու եմ պատմում այս դրվագը։ Սա տեղի է ունեցել ապրիլի 27-ին։ Դուք հիշում եք, չէ՞, մենք մեր քայլերթը սկսեցինք մարտի 31-ին։ Եվ քայլերթի մեկնարկից մինչև կոնկրետ այդ օրը, գրեթե մեկ ամիս, ես ոչ մի օր, ոչ մի րոպե չեմ կարողացել հավատալ, որ հեղափոխությունը հնարավոր է։ Տեսականորեն ես գիտեի, որ եթե մարդիկ որոշեն դուրս գալ փողոց, ապա ամեն ինչ հնարավոր է։ Բայց արդյոք մարդիկ կորոշեն դուրս գալ փողոց։ Սա էր հարցը բոլորի համար։ Այսօր ես խոսելու եմ հեղափոխության էվոլյուցիայի մասին։ Պատմելու եմ, որտեղից սկսեցինք, Եվ ուր ենք շարունակելու։ Եվ ուրեմն, ինչպես սկսվեց այս ամենը։ Ինձ հաճախ ասում են, դուք միակն էիք, որ հավատացիք։ Ես մի լուսանկար ունեմ, որում հետևյալ պատկերն է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում նստած են քայլերթի մասնակիցները, Եվ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է Գյումրիից Երևան 14 օր քայլելու մեր ծրագիրը։ Դուք այդ լուսանկարում չեք տեսնի 14 օր քայլելու մտքով ոգևորված, հույսով ու հավատով լցված մարդկանց դեմքեր։ Բոլորը շատ մտահոգ էին։ Այդ օրը հիշում եմ Նիկոլ Փաշինյանն ասաց. «Թեկուս ասֆալտը Քերելով լինի, ոտքով, պետք է հասնենք Երևան, ազատության հրապարակ»։ Հիմա կարող է տարօրինակ բան ասեմ, բայց մեզ առաջ էր մղում ոչ թե մեր հույսը, այլ ծայրահեղ հուսահատությունը։ Այն զգացողությունը, որ արդեն հասել ենք ջրի հատակը, ու կամ պետք է հետ հարվածով բարձրանանք, կամ խորտակվենք։ Եվ նման պահերին մնում է հավաքել մնացած ուժերը, անել առաջին հուսահատ քայլը, հետո հաջորդ հուսահատ քայլը, հետո մի հատ էլ քայլ, ու այդպես քայլ առ քայլ, մինչև կքաշենք առաջին շունչը ջրի երեսին։ Իսկ հուսահատ լինելու պատճառներ մենք շատ ենք ունեցել, բոլորս։ Ինձ ամենից շատ միշտ բարկացրել է աղքատությունը մեր երկրում։ Պաշտոնյաների անօրինական հարստացումը, անարդարությունը, անպատիժ մնացած հանցագործությունները, իշխանությամբ մարդկանց ճնշելու
եւ նրանց ձայնը վաճառելու հարկադրանքը։ Փաստորեն ստացվեց այնպես, որ մի քանի տասնյակ մարդկանց հուսահատքայլը ազատագրեց միլիոնավոր հայերի հույսը։ Այո, մեր հույսը հուսահատությունից էր ծնված։ Հիմա մի փոքր պատմեմ հեղափոխության ընթացքի մասին։ Հեղափոխության ամենաթեժ օրերին ես հաճախ եմ հիշել անցած տարիների այն օրերը, երբ մենք նորից կանգնած ենք եղել ոստիկանական պատնեշի դեմ։ Եվ հիշողությանս մեջ նորից արթնացել են օդամղիչ նռնակի պայթյունի ձայնը, մարդկանց խուճապը, եւ ամենաշատ ճնշող հիշողությունը միշտ կապված է եղել 2008 թվականի մարտի 1-ի հետ։ Հեղափոխության օրերին հաճախ եմ մարդկանց աչքերում տեսել վախ եւ մտահոգություն, երբ խոսել ենք այդ օրերի մասին։ Բայց ես կարծում եմ, որ այս անգամ նախկին կառավարող ուժը հասկացավ, որ եթե գետ 1 կրակոց հնչի ժողովրդի ուղությամբ, ապա իրավիճակը կարող է դառնալ այս անգամ անվերահսկելի։ Եվ այդ իմաստով մարտի 1-ը անմոռանալի դաս էր եւ իշխանության, եւ ընդդիմության համար բոլոր ժամանակների։ Ես հաճախ եմ ասում, որ 2018 թվականի գարնանը մարտի 1 չեղավ, որովհետև մարտի 1 արդեն եղել էր 10 տարի առաջ, 2008 թվականի գարնանը։ Շատերին կարող է թվալ, որ այս Թավշյա հեղափոխության համար բոլոր պայմանները մենք ստեղծեցինք զրոյից։ Այդպես չէ։ Բոլոր հաղթանակների հիմքում պարտություններ են եղել։ Կորուստներ, զրկանքներ, ազատազրկումներ, անձնազոհություն։ Եվ իհարկե, այդ ամենի արդյունքում սովորած դասեր։ Սովորած դասերից մեկը բաց ձեռքերի, ոչ բռնի, խաղաղ պայքարի մարտավարություններ, որի մասին մենք առաջին անգամ խոսեցինք 2016 թվականի հուլիսին, երբ Սասնա ծռեր խումբը գրավեց ոստիկանության պարեկապահային ծառայության գունդը։ Բոլորը հիշում են այդ օրերը։ Եվ հեղափոխության օրերին մենք անդադար կոչեր էինք անում մնալ խաղաղ։ Եվ դա կարծում եմ առանցքային նշանակություն ունեցավ մեր հաղթանակի համար։ Որովհետև չափազանց կարևոր էր, որ տարիներ շարունակ մերժվածության, անարդարության, խապվածության զգացում ապրած մարդիկ դուրս գալով փողոց իրենց բարկությունը չվերանեն բռնության, այլ իրենց զայրույթը վերափոխեն մի նպատակի համար պայքարելու, միմյանցով հպարտանալու ուրախության և պատրաստակամության։ Բարեբախտաբար այդպես էլ եղավ։ Ասեմ նաև, որ մինչ այս հեղափոխությունը մենք ունեցել ենք նաև փողոցային խաղաղ պայքարի դրական օրինակներ և դրական փորձեր։ Քաղաքացիական խաղաղ, ապակենտրոն, առանց առաջնորդների, պայքարի մշակույթի առաջին սերմերը ցանել են քաղաքացիական նախաձեռնությունները։ Եվ դրանցից ամենաառաջիններից է թեղուտի նախաձեռնությունը։ Ես հիշում եմ, ինչպես էինք ես եւ ընկերներս փակում ՎՏԲ բանկի մուտքը։ 2010 կամ 2011 թվականներ։ Մենք բանկի այցելուներին բացատրում էինք, որ ՎՏԲ բանկը ֆինանսավորում է թեղուտի անտառի հատումը եւ պետք է մերժել այս բանկի հետ ցանկացած գործարք։ Կամ Մաշտոցի պուրակը։ Հիշում եք։ Մենք մտնում էինք կիսակառույց առևտրային կրպակների մեջ եւ մեր ներկայությամբ թույլ չենք տալիս, որ շինարարությունը շարունակվի, որպեսզի Երևանի կենտրոնում ունենանք հանրային կանաչ տարածք։
կամ էլ տրանսպորտի ուղևարձի թանկացման դեմ ուղված ակցիաները։ Մենք կանգարի սկզբում զբաղեցնում էինք ավտոբուսի բոլոր նստատեղերը եւ չենք իջնում մինչեւ կանգարի վերջ, որպեսզի ավտոբուսը շահույթ չունենա։ Բայց ամեն ինչ խաղաղ էինք անում եւ հանգիստ։ Թրջկանը, հիշում եք, ուզում էին հիդրոէլեկտրակայան կառուցել ջրվեժի վրա։ Եվ ակտիվիստների մի խումբ նորից փակելով շինարարական մեքենաների ճանապարհը թույլ չտվեց եւ ջրվեժը պահպանեցինք։ Այդպիսով, եթե փորձեմ ամփոփել, ապա պետք է ասեմ, որ մեր հավաքական անցյալը իր լավ եւ վատ կողմերով, դրական եւ բացասական փորձով օգնեց մեզ, որ մենք կերտենք այս հաղթանակը։ Բայց ամեն ինչ դեռ արջևում է։ Հեղափոխությունը հեղափոխություն չի լինի, եթե չշարունակվի։ Իմ պատկերացմամբ հեղափոխությունը հասարակական հարաբերությունների փոփոխություն է։ Իշխանափոխությունը կառավարող ուժի փոփոխություն։ Ես հեղափոխություն եմ ուզում։ Ես ուզում եմ, որ հասարակական հարաբերությունների փոփոխություն լինի։ Ուզում եմ, որ բացառվի բռնությամբ որևէ հարցի լուծումը մեր ընտանիքներում եւ հասարակական հարաբերություններում։ Ուզում եմ, որ փոխվի վերաբերմունքը բնության հանդեպ։ Ուզում եմ, որ ոչ մեկ չփորձի հարստանալ պետության հաշվին, ոչ մեկ չգողանա պետությունից։ Ինչքան էլ մենք հակակոռուպցիոն մեխանիզմներ մտածենք, միևնույն է, ամեն ինչ չենք կարող հաշվի առնել, եւ միշտ պետք է գործի պաշտոնյայի ներքին արգելքը։ Ես ուզում եմ, որ ոչ մեկ չմտածի, որ կարող է գնել ինչ որ մեկի քվեարկելու եւ ընտրելու իրավունքը։ Ես ուզում եմ, որ ոչ մեկ չվաճառի իր ձայնը, այլևս երբեք այս երևույթները չպետք է կրկնվեն մեր կյանքում։ Սիրելի բարեկամներ, հեղափոխությունը շարունակվում է։ Եվ առաջիկա մի քանի ամիսները չափազանց կարևոր է լինելու յուրաքանչյուրիս աչալրջությունը, մասնակցությունը եւ աջակցությունը։ Եվ ես խնդրում եմ, որ մենք լինենք նույնքան իմաստուն եւ նույնքան միասնական, որքան որ եղել ենք հեղափոխության ողջ ընթացքում, որպիսի Հայաստանի համար այս կարևորագույն փոփոխությունների ընթացքը դարձնենք հարատև, արագընթաց եւ անդառնալի։ Շնորհակալ եմ։